Մի քանի օրից կավարտվի միասնական եւ կենտրոնացված քննություններին մասնակցելու հայտերի դիման ժամկետը։ Նախորդ տարվա համեմատ այս տարի քննական կարգի մեջ էական փոփոխություններ չեն կատարվել։ Միասնական եւ կենտրոնացված քննություններին մասնակցելու համար դիմորդները պետք է ներկայացնեն որոշ փաստաթղթեր եւ նոր միայն պաշտոնապես լրացնեն թերթիկը։ Դիմորդը պարտադիր պիտի ներկայացնի անձնագրի պատճեն, ամեն մի քննության համար վճարվում է 1500 դրամ այդ անդորակիրը եւ 2 լուսանկար։ Մեկ լուսանկարը փակցվում է հայտի վրա, մյուսն էլ պահվում է, որ արդեն մայիսի 25-ին համապատասխան տեղեկանք է ուղարկվում դպրոցից դեպի այն ուսումնական հաստատությունը, որտեղ որ իրենք սովորելու են, մյուս երկրորդ լուսանկարը փակցվում է այդ տեղեկանքի վրա։ Միասնական եւ կենտրոնացված քննություններին մասնակցելու նպատակով հայտի համար սահմանված վճարից ազատվում են պարտադիր ժամկետային զինծառայողները, զորացրված անձինք, առաջին եւ երկրորդ խմբերի եւ մինչեւ 18 տարեկան մանկուց հաշմանդամները, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զոհված զինծառայողների երեխաները եւ առանց ծնողական խնամքի մինչեւ 23 տարեկան անձինք։ Նախորդ տարիների համեմատ այս տարի դիմորդների թվի զգալի աճ է նկատվել։ Ակտիվությունը պայմանավորված է նրանով, որ դեռ անցյալ տարվանից սկսած մասնավոր բուհերն են ներառվել միասնական քննության համակարգում։ 2011-ից 12-ուս տարվանից սկսած դիմում հայտում նշվում է նաև հանձնվող բանավոր առարկան։ Դիմում հայտ ներկայացնելու իրավունք ունեն նաև այն շրջանավարտները, ովքեր մինչև հիմա կողմնորոշված չեն եղել կամ դիմումներ չեն հաստրել ներկայացնել։ Գյումրու թիվ 1 ավագ դպրոցում այս ուսումնական տարում դիմորդների մասնագիտական ընտրությունն աչքի է ընկնում բնագիտական ուղղվածությամբ։ Ուսումնական գծով փոխտնօրեն Գոհար Քոչայրյանը դա դիտարկում է մի քանի տեսանկյունից։ Պայմանավորված է նրանով, որ մեր մոտ բնագիտական հոսքը բավականին լուրջ ընկեր ունի, եւ հիմա էլ Քավլիցի շատանում է ավելի շատ լեզուների հոսքը, հա, ռուսաց-օտար լեզուներ, հայոց լեզու, դիմում են մեր աշակերտները։ Հանձնելու եմ 3 միասնական քննություն՝ հայոց պատմություն, անգլերեն եւ հայոց լեզու, բոլորն էլ հոգի առազատ են ինձ, բոլորն էլ լավ են պատրաստել եւ հույս ունեմ, որ պաշտի դինելու կնահատականներս։ Հովանես Կարապետյանը սովորում է 12-րդ դասարանում։ Նա դեռ 5-րդ դասարանից ընտրել է իր մասնագիտությունը, ցանկանում է դառնալ իրավաբան։ Դեպի ընտրած մասնագիտություն գնալու առաջին քայլն է անում՝ միասնական եւ կենտրոնացված քննությունների դիմում հայտ լրացնելով։ Հովանեսը եւս դժգոհում է հայոց լեզվի շտեմարանից, բայց ծանոթ է նոր շտեմարանի 5-րդ հատորին, որը նախորդի համեմատ բավական մատչելի է։ Թե քաղաքանության եւ թե հայոց լեզվի ուրեմն բնագավառներում կան շատ անհասկանալի հարցեր, որ կան բառեր, որոնք նույնիսկ Հրաչի Աճարյանի արմատական բառարաններում եւ մյուս այլ հանճարեղ բառարաններում չկան, եւ մենք չգիտենք, թե որտեղից են հայտնաբերել այդ բառերը եւ փորձում են դրանցով ճնշել մեզ, բայց այդ ճնշումը ոչ մի կերպ չի կարողանա դառնալ մեր ուրեմն քննության վրա, մենք բողոքել ենք եւ փարկածով փորձեցին նրանք ուղել իրենց սխալը։ Իսկ Մերի Մխիտարյանը ծնողների օգնությամբ արդեն կողմնորոշվել ու բժշկի մասնագիտություն է ընտրել։ Նա միասնական եւ կենտրոնացված քննություն կհանձնի ֆիզիկա եւ կենսաբանություն առարկաներից, երկու առարկային էլ լավ է տիրապետում, բայց մինչ քննությունների մեկնարկը դեռ կպարապի։ Նյութերին ծանոթ եմ, բոլոր դասագրքային նյութերն եմ պատրաստել, ինչպես նաեւ իհարկե պարապմունքներով ընթացիկ դպրոցն եմ պարապում, իմ բոլոր ազատ ժամանակը նվիրում եմ ընտունելության քննությամբ պատրաստվելու։ Դիմում հայտերի փոփոխման վերջնաժամկետը գնահատման եւ թեստավորման կենտրոնը սահմանել է ապրիլի 1-ից մինչեւ 15-ը։ Յուրաքանչյուր դիմորդ վերջնաժամկետից հետո հայտի հետ կապված որևէ փոփոխություն չի կարող անել։ Մարգարիտա Մինասյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։